Բավարար չափով մաքրված կզգամ ինձ այն ժամանակ։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, 22 թվականի ձեր ելույթներին նայում ասացիք, որ Հայաստանում ադրբեջանական անկլավներ չկան, համենայն դեպս իրավական հիմքեր չեն հայտնաբերվել։ Հետո 23 թվականին արդեն Պրահայից հետո ասացիք, որ ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, անկլավները ներառյալ, եւ այդ ժամանակ դեռ երկու այսպես սցենար առաջարկեցիք, կամ փոխանակում, կամ փաստացի վերահսկողության պահպանություն։ Հիմա դուք գրառում եք արել, որ պետք է վերադարձնենք Արցախաշենը եւ օկուպացված մյուս տարածքները։ Ինձ հետաքրքիր է բանակցային գործընթացում այս մասով արդյոք կա նորություն եւ արդյոք սցենարներից մեկի մասով կա համաձայնություն, որ դուք այդպիսի գրառում եք արել։ Ես այդպիսի գրառում արել եմ, որովհետեւ չեմ կարող այդպիսի գրառում չանել, որովհետեւ չի կարող Հայաստանի Հանրապետության որևէ ներկայացուցիչ, որևէ վարչապետ հրաժարվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի եւ այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու օրակարգից եւ այդ գրառումը հաստատումն է ակնհայտի։ Ինչ վերաբերում է սցենարներին, սահմանազատման գործընթացի ճանապարհով մենք ասել ենք նաեւ, որ մենք արդեն իսկ մեր գրավոր ստանձնած պարտավորություններին հավատարիմ ենք եւ ուժային որևէ սցենար բացառում ենք ուղղակի։ Ինչ վերաբերում է սցենարներին, սահմանազատում պետք է տեղի ունենա եւ նախ սահմանազատման արդյունքում պետքա արձանագրվի, ինչ պետքա տեղի ունենա սահմանազատման արդյունքում։ Սահմանազատման արդյունքում պետք է վերաարձանագրվի Ալմատի հռչակագրի հիման վրա երկրների տարածքային ամբողջականության ուրվագիծը։ Երբ որ տարածքային ամբողջականության ուրվագիծը կվերականգնվի, այդ ժամանակ արդեն մնացած բոլոր կոմբինացիաները եւ կարձանագրվի, այդ ժամանակ արդեն բոլոր հնարավոր կոմբինացիաները եւ վարիացիաները կքննարկվեն։ Եվ ես ուզում եմ ասել, որտեվ էտել է շատ քննարկում, ես հիմա դա հասկանում եմ, որ օրինակ քննարկվում է, որ նույն Արցախաշենի դեպքում ավելի լավ է այլ սցենարների գնալ եւ այլն, որևէ մեկը չի կարող այլ սցենարի գնալ առանց Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի արտահայտման։ Ես ուզում եմ, եթե խոսքը գնա դրա մասին, եթե խոսք գնա տարածքի փոխանակման մասին, դա հստակ է, որ առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշման դա հնարավոր չի անել։ Ընդ որում իրավաբանների գնահատականն է այս պահի դրությամբ, ես նույնիսկ եթե խոսքը ուղիղ հանրաքվեի մասին չլինի, առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համաձայնության դա չի կարող պարզապես տեղի ունենալ։ Ինչ վերաբերվում է սահմանազատման գործընթացի վերաբերյալ ամբողջ իրավական շրջանակը, ընդ որում դե յուրե բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթ ունենք, ներողություն, դա երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգն է, որը եւ այդ շրջանակում աշխատանքներ պետքա տեղի ունենան եւ իմիջայլոց ասեմ մնացած ամեն ինչն է հնարավոր կոմբինացիաները լայն շրջանակով իհարկե նկարագրված են եւ իմ ասացի մեջ որևէ նոր էլեմենտ չի ավելացել։ Իմ ասածը ամբողջությամբ տեղավորվում է նախկինում իմ ասածների մեջ։ Ուղղակի երբ որ խոսում եք Արցախաշենը վերադարձնելու մասին, տպավորություն է, որ սցենարների մասով կոնկրետ համաձայնություն։ Ոչ, չկա սցենարների մասին կոնկրետ համաձայնություն։ Հերթով, ներողություն։ Ոնց պայմանավորվել ենք։ Պարոն Փաշինյան, ի հավելում գործընկերության, մենք նախ գիտենք, որ Տիգրանաշենը եւ Արցախաշենը թե ռազմավարական առումով, ռեստրատեգիական, այդպես նույն նշանակությունը չունեն, այսինքն այս դեպքում մեծ խնդիրներ են առաջանալու եւ արդեն իմ հարցը կխնդրեմ նաեւ անդրադառնաք պարոն Փաշինյան, Ադրբեջանի արտգործնախարարն էր ծավալուն հարցազրույց տվել եւ հիմնական նրա ասածը սա էր, որ սկզբում բանակցությունները եղել են կոնստրուկտիվ, իսկ հետո ինչ որ փուլում դուք կտրուկ տեսակետ եք փոխել, այլ դիրքորոշումներ եք հայտնել, ինչն էլ հանգեցրել է այն իրավիճակին, որը այսօր է ցավալի իրավիճակին, որով ունեն խոսքը պատերազմի գործների մասն է, սա վերաբերյալ ինչ կասեք, ու երբ որ հետայց եք գնում, օրինակ նա նաև մեծ բերեք ձեր նույն ելույթը, Ստեփանակերտում, Արցախը, Հայաստանը եւ
վերջ։ Դա էլ եղավ։ Գիտեք, ես այդ ելույթին ես անդրադարձել եմ ընդ որում շատ մանրամասն քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովում, այսինքն այդ անդրադարձը հրապարակային ընդ որում ուղիղ եթերում տեղի ունեցել, նշանակում է ինքը ժամանակի այս ձեր նշած շրջանում գոյություն ունի։ Ինչ վերաբերում է առավել եւս գիտեք միջ պետական հարաբերություններում եւ խոսակցություններում բանավոր խոսակցություններին հղում անելը առանձնապես լավ ժանր չէ, որովհետեւ կարելի ասել մեկը սենց ասեց ներքինում էլ լավ ժանր չի, ընդհանրապես պետքա դրանից իմիջիալով լավ գաղափար տվեցիք, հետաքրքիր է այն մեր խոսակցությունը միջև մտքովս չէր անցել, ձայնագրված է թե ձայնագրված տեսնենք, որովհետև 2018 թվականին ցավոք դրա մասին խոսել եմ ազգային անվտանգության ծառայությունում բավականին նյութեր ոչնչացրել են, բայց մտքովս չէր անցել, մի հատ տեսնեմ ես չգիտեմ, հիմա անդիմադիրներին չեն գաղտնալսում, հիմա գաղտնալսում են նրանց, ում օրենքով սահմանված է գաղտնալսել, բայց ես դա կստուգեմ։ Բանավոր խոսակցությունը լավ ժանր չի, որովհետև դա մեզ տանում է միտեղ, որ թե ինչ դիրքորոշում է կոնկրետ փոխել, ինչի մասին է խոսում, առաջարկում ներկայացրել։ Ես հիմա ասեմ, իմ բոլոր դիրքորոշումները արտահայտված են հրապարակային 2018 թվականից, դուք իմ դիրքորոշումներն էլ գիտեք, դիրքորոշումների փոփոխություններն էլ գիտեք, կասկածներն էլ գիտեք, տրանսֆորմացիան էլ գիտեք, ելույթներն էլ գիտեք, իմ որևէ տեղում ես կարող եմ մի բան ասել վստահաբար։ Այն օրվանից մինչև այսօր բանակցային որևէ սենյակում ես չեմ ասել որևէ բան, որը կհակասեր հրապարակային իմ արտահայտած դիրքորոշումներին։ Ցանկացած հայտարարություն ստուգելու համար համատեք իմ հրապարակային դիրքորոշումների հետ։ Համընկնում է, չի համընկնում, ուրեմն սխալ է։ Խնդրեմ։ Որևէ կառույց կոմպետենտ չի եղել մեր լրատվամիջոցի խնդրի պատասխանել։ Դա ինչ դժվար հարցեր եք տվել։ Համաձայն։ Ռուսական մամուլում մեղադրանքներ են հնչում, որ Հայաստանից սննդամթերք, կաթնամթերք մասնավորապես, երբ որ ներմուծում են, բաղադրության մեջ կա իրանական սերուցք, որի բաղադրությունը անհայտ է, ծագման աղբյուրը, տեսակը անհայտ է։ Սահմանման պատրաստականություն հայտնել է պատասխանը, բայց որևէ հստակ պատասխան չի տվել։ Ուսումնասիրությունները չկան, թե Իրանից ինչպես է ներմուծվում Հայաստան, ինչպես է հստակ է, բայց ինչ բաղադրություն այդպես է հստակ չէ։ Ուզում եմ ձեզ խնդրել, գուցե պարզաբանման համար ձեզ դիմենք եւ հրահանգեք ուսումնասիրություն սկսել սերուցք, հասկանանք էլ մեզ ինչում են մեղադրում ռուսական մամուլը։ Շատ լավ։ Այս թեմայից տեղյակ եք նաեւ։ Ես այդ թեմայից այն խորությամբ տեղյակ չեմ, որ հիմա ձեր հարցին վստահ պատասխանեմ, կվախենամ սխալվել, բայց ձեր ասածը ընդունում եմ, իգիտություն եմ ընդունում, փորձենք ստանալ ինչ որ մի տեքստ։ Եթե դուք կոնկրետ հարց ունեք, ավելի լավ կլինի այդ գրավոր հարցը մենք, այսինքն եթե ուղարկել եք, մենք կվերցնենք։ Դուք ներողություն, չէ, ուրիշ բան եմ, դուք իրանց գրավոր հարցում տվել եք։ Դե մենք այդ գրավոր հարցում կվերցնենք, որ լրատվամիջոցներ։ Շատ լավ։ Գրավոր հարցում կվերցնենք, կփորձենք պատասխան, խնդրեմ։ Անկլավների հարցի լուծման սցենարը ձեզ համար պարզ է, կան ադրբեջանական անկլավներ, որտեղ 2022 թվականին դուք հերքում էիք կտրականապես դրանց գոյության մասին եւ ասում եք, որ իրավական հիմքեր պետք է ներկայացվեն։ Ես ասել եմ նաեւ, որ մենք այդ իրավական հիմքերը չունենք եւ ասել եմ, որ process-ում պետքա տեղի ունենա հետեւյալ Ադրբեջանը իր հիմքերը պետքա բերի, մենք մեր հիմքերը պետքա բերենք եւ հետեւաբար երբ որ դա տեղի կունենա, այլի իմ դիրքորոշման մեջ բան չի փոխվել։ Այն որ 1991 թվականին մեր անկախության նախորդող շրջանում Հայաստանի Հանրապետության տարածքում եղել են կոնկրետ գյուղեր, այդ գաղտնիք չի։ Ես այդ գյուղերի մի մասը Իջևանի շրջանում են եւ ես այդ գյուղերի միջով անցել գնացել եմ։ Ես չեմ կարող ասեմ, որ բնության մեջ այդպիսի բան չի եղել։ Ադրբեջանցիներ են ապրել։ Այո։ Ես բան չունեմ ասելու, ես խոսում եմ սահմանազատման գործընթացի մասին։ Սինգապուրում էլ են հայեր ապրել։ Այո, ես խոսում եմ սահմանազատման գործընթացի մասին։ Շատ տեղեր են ապրել եւ ապրում, բայց մենք հիմա խոսում ենք
սահմանազատման գործընթացի մասին։ Ստացել եք այդ իրավական հիմքերը։ Ոչ այդ թեմայով ասեցի արդեն, հարցին պատասխանեցի, որ դեռ քննարկումներ չի եղել, հիմքերի ուսումնասիրություններ փոխադարձաբար չի եղել։ Բայց եթե ինչպես եք ասում, որ մեր վերահսկողության տակ կան ադրբեջանական տարածքներ, որովհետև այդտեղ մենակ անկլավների թեման չի, ուրիշ թեմաներ էլ կա։ Ուրիշ թեմաներ կա։ Չունեք ձեր այդ պնդմամբ։ Այդ իմ պնդմամբ նկատի ունեմ, որ 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա մեր տարածքային ամբողջականությունները պատկերացնելով մենք ունենք խնդիր եւ որ մեր տարածքներն են օկուպացիայի ներքո եւ որ իրենց տարածքներն են օկուպացիայի ներքո որոշակի։ Ես հիմա եթե որպես ձեր հարցին պատասխանեմ, պետքա սահմանազատում իրականացնեմ։ Ես նկատի ունեմ կամայական տարածք, որ ընկնում է այդ կարգավիճակի վրա։ Հիմա աչքաչափով կարող ենք ասել ինչի մասին է խոսքը, բայց դա լավ ժանր չի, որովհետև մենք իրավական process-ը թողած մտահանգումներով ենք առաջնորդվում։ Խնդրեմ, ես կրկին Բայրամովի հայտարարություն, դուք ասում եք բանավոր չեք պատասխանում այդ թեզերին, բայց այնտեղ կար մի միտք, որ դուք երբ որ ժամանակ եք խնդրել, հետո չեք փորձել լուծել, պատճառաբանելով, որ Հայաստանում ձեզ կսպանեն։ Ինչ մտահոգություն ունեիք, ով ձեզ պետք է սպաներ եւ քանի որ ձայնագրությունների գաղտնալսումներից խոսք եղավ, Սերժ Սարգսյանը ժամանակի նախընտրական շրջանում մի ձայնագրություն էր հրապարակել կրկին բանակցությունների հետ կապված։ Չմեջբերեմ ինչ ձայնագրություն։ Այսինքն հիմա բանակցությունների ընթացքում դուք նման արտահայտություններ շատ եք անում, որ բանակցությունները փաստորեն միտեղ արդեն դուք ասել եք, որ խոստովանել եք այդ ձայնագրության մեջ դուք խոստովանել եք, որ բանակցությունների ժամանակ դուք ձեզ կներեք գժի տեղ եք դնում, որպեսզի իրավիճակը փրկեք։ Հիմա Բայրամովն էլ այս մի հայտարարությունն է արել։ Հիմա ինչպես հասկանանք այս ամեն ինչը եւ արդյոք դուք բանակցություններում նման բան եք ասել։ Գիտեք, ինչ ես էլի եմ ասում, բանավոր ժանրը ինքը շատ վտանգավոր ժանր, որտեղ բանավոր ժանր նույնիսկ հրապարակային տեսախցիկների առաջ արած հայտարարությունների վերաբերյալ հետո լինում են տարընթերցումներ։ Հետո պարզվում է, որ մի կողմը այլ բան է ասել, մյուս կողմը այլ բան է հասկացել, եւ հետեւաբար այդ ժանրը ես համարում եմ բացարձակապես անօգուտ։ Ես այն չեմ ասել, նա նենց է ասել, ինքը նստած էր, բայց ես հիշում դու սուրճ էիր խմում, ես սուրճ, դա անօգուտ ժանր է։ Այսինքն դա բացարձակապես նախ ես կարող եմ ասել, որ այն հանդիպումները, որին Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հղում է անում, ինքը ոչ միայն դրան չի մասնակցել, ինքը ժամանակ արտաքին գործերի նախարար չի ելվել։ Ինքը բոլորովին ուրիշ պաշտոն, այսինքն ինքն էլ լսել է ուրիշից, գուցե այդ ուրիշը լսել է ուրիշից, գուցե այդ ուրիշը լսել, ես չգիտեմ, բայց ես ներողություն եմ խնդրում, բայց ասում եմ առավել եւս այն մարդու ասածը, որը այդ ժամանակ չի եղել այդ կարգավիճակում անիմաստ Սերժ Սարգսյանը ինչ։ Սերժ Սարգսյանի հրապարակած այդ ձայնագրությունը, այնտեղ էլ ձեր ձայնն է։ Ինչ է ձեր հարցը։ Որ այդպես որ բանակցությունները Ես այնտեղ խոսել եմ իմ թիմակիցների հետ, եւ դա եղել է ազատ ժանրի խոսակցություն, արտանին խոսակցություն, արտանին խոսակցության ժամանակ կարող են ձևակերպումները լինել ընդարձակ եւ ստեղծագործական։ Դա չի վերաբերվում միայն ինձ, դա վերաբերվում է նաև ձեզ բոլորիդ։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հայտարարություններից հետո դուք ի պատասխան դրան տեղեկացրեցիք, որ բանակցային փաստաթղթերը միջև տարվեր կհրապարակվեն։ Սերժ Սարգսյանը սա որակեց խոստում, որը կարողացան կորզել ձեզանից։ Ինչպես կարծեկանք եք դրան ինչ բացահայտումներ կլինեն այդ փաստաթղթի հրապարակումներից եւ երկրորդ հարցը ներողություն եմ խնդրում, դուք ձեր էջում հրապարակեցիք ռոբոտ